Մեկ, երկու։ Հենից դե բայց դեզերուտ չտեք։ Այստե հենի է։ Left, right, asta? Măcar asta este iată conferație despre scuze, care îți faci un Մեկ դուրը մեկ երկու մեծ մեկը մի քիչ բարձր մեկ երկու երեք մեկ երկու всё точно Մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու,
1, 1, 2, 3, 4, 1, 1, 2, 3, նորմալ է ոնց որ, նորմալ է։ Սա մեկը չէ։ Բարի երեկո հարգելի գործընկերներ, շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը եւ եկել եք այսօր այս ճեպազրույցին։ Ինչպես գիտեք, ճեպազրույցը հրավիրել ենք Հայաստանում Եվրոպական միության եւ վերակառուցման, զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ մասնավոր բաժնեմակցային ֆոնդի մեկնարկի համար։
Ես հիմա խոսքը կփոխանցեմ մեր բանախոսներին, այնուհետև խնդրում եմ, ինչպես արդեն նախապես պայմանավորվել էինք, ձեր հարցերը ուղղել միայն այս միջոցառման վերաբերյալ։ Մենք ունենք ժամանակի սղություն, այնպես որ շատ հարցեր չենք կարող տալ։ Ես հիմա խոսքը կփոխանցեմ առաջինը Եվրոպական հանձնաժողովի հարևանության եւ ընդլայնման բանակցությունների գծով տնօրենի տեղակալ Կատարինա Մատերնովային, այնուհետև խոսքը կփոխանցվի արդեն ՎԶԵԲ-ի Արևելյան Եվրոպայի եւ Կովկասի երկրների գծով համակարգող տնօրեն Մատեո Պատրոնեին։ Thank you very much, ladies and gentlemen. It's a pleasure to be here. And it's a particular pleasure for me to be at the launch of the equity fund that EBRD was able to help us organize with our support and with the very strong private commitment and participation by Amber Capital. Մասնավորապես շատ հաճելի է այսօր մասնակցել բացմանը բաժնամասնակցային հիմնադրամի, որը BRD-ին կարողացավ իրականացնել իհարկե մեր ֆինանսավորումով եւ բավականին ամուր եւ հանխոնջ մասնակցության Amber Capital ընկերության. And this is something that we committed to and provided support in the amount of 10 million euros 4 years ago. Սա մի նպատակ է, որին մենք հանձնառություն ենք ստանձնել, որին աջակցել ենք եւ 10 միլիոն եվրո աջակցություն ենք տրամադրել 4 տարի առաջ. And it's really one of the first times that in this region the EU has put money into an equity fund, something that we would like to do a lot more of. So I think that this is going to be an example for other types of investments. Եվ սա առաջին դեպքերից մեկն է, երբ Եվրամիությունը իր գործընկերների հետ կարողանում է այս տարածաշրջանում հիմնել նման բաժնեմասնակցային հիմնադրամ կամ իրականացնել նման նախաձեռնություն, հուսով ենք, որ այն հաջողություն կլինի եւ որպես այդպիսին օրինակելի կդառնա այլ նմանատիպ նախաձեռնությունների համար. And the reason why we would very much like to continue on this road is because having the equity fund is an excellent opportunity, especially for the very sizable and important and financially well-endowed Armenian diaspora to invest back in Armenia. Եվ ինչու ենք համարում հենց այս ձևաչափը նախաձեռնության կամ իրականացվող ծրագրի կարևոր, որովհետև վստահ ենք, որ Հայաստանի հարուստ, ամուր, ուժեղ սփյուռք սփյուռքի արկայության կամ սփյուռք ունենալու դեպքում մենք կարողանանք նման փորձը ել ավելի ծավալուն կերպով իրականացնել, ընդօրինակել եւ շարունակել. And it's also really not only the financing that's going to be provided, but also good corporate governance practices and access to markets. Եվ խոսքը միայն ֆինանսավորման մասին չէ, խոսքը նաև կորպորատիվ կառավարման պատշաճ պրակտիկայի ստեղծման մասին է, ինչպես նաև լրացուցիչ շուկաների հասանելիության ապահովման. So I very much hope that this will be our common flagship of our EU investment support in Armenia. Հետևաբար կարծում եմ, որ սա իսկապես մեր ընդհանուր այն նպատակներից մեկը կլինի, որը այսպես ասած դրոշակակիր կլինի կամ առաջնահերթային կլինի Հայաստանում Եվրամիության կողմից ֆինանսավորող ծրագրերի շրջանում. Well, there is no much to add. Կարծես թե բան չմնաց ավելացնելու. Միգուցե դուք սկսեիք առաջին այդ դեպքում. I'm absolutely excited. This has been a very long journey for EU and the BRD in setting up this investment fund. Բավականին երկարատև ճանապարհ ենք անցել Եվրամիությունը եւ վերակառուցման զարգացման Եվրոպական բանկը այս բաժնեմասնակցային հիմնադրամի ստեղծման ընթացքում. On a very personal note, before joining the BRD, I was in the private equity industry, so for me it's particularly exciting to be here. Բաժնամասնակցային նախաձեռնությունները անձամբ կարող եմ ասել իմ մասնագիտական փորձում բավականին հարուստ տեղ են զբաղեցնում, հենց այդ պատճառով մինչև ես ՎԶԵԲ-ում սկսեցի աշխատել, այդ հարցերով էի զբաղվում, հետեւաբար ինձ համար էլ ավելի հրապուրիչ է հենց այս նախաձեռնությունը Հայաստանում. It has indeed been not an easy feat to get to this point, and I think this result is yet another testimony and a testament of the very strong relationship and partnership of the EU and the BRD in this region.
Իսկապես բավականին բարդ ճանապարհ ենք անցել այս հիմնադրամի ստեղծման ճանապարհին, բայց այն ինչ մենք կարողացել ենք ապահովել այսօր, եւս մեկ անգամ փաստում է եւ վկայում է, որ Եվրամիությունը եւ Վերակառուցման զարգացման Եվրոպական բանկը այս տարածաշրջանում ունեն բավականին հաջողված համագործակցություն։ As Katerina has mentioned, this is not only about finance. Եվ ինչպես Կատարինան նշեց, խոսքը իսկապես միայն ֆինանսների մասին չէ։ I think the common objective of the EU, the BRD, and Amber Capital is to provide investee companies with strong support in terms of corporate governance. Ընդհանուր նպատակը Եվրամիության, Վերակառուցման զարգացման Եվրոպական բանկի եւ Amber Capital-ի այստեղ Հայաստանում ներդրողներին ստեղծել բավականին ամուր հարթակ ներդրումներ իրականացնելու համար։ Improvement of management practices, and in particular fiscal discipline. Բարելավել կորպորատիվ կառավարման ընթացակարգերը, մասնավորապես հարկաբյուջետային ընթացակարգերի տեսանկյունից։ And overall, creating champions that could provide good examples of how to improve investment climate and business climate in Armenia. Եվ ընդհանուր առմամբ ստեղծել առաջնորդներ կամ չեմպիոններ այս ոլորտի, ովքեր կարողանան իրենց օրինակով ցույց տալ, թե ինչպես է պետք բարելավել բիզնես միջավայրը Հայաստանում եւ ներդրումային միջավայրը։ This is particularly consistent with our way of doing business. Սա մասնավորապես համապատասխանում է նաև մեր գործելավոճին կոնկրետ բիզնես գործունեության տեսանկյունից։ And in particular with our way of doing business in Armenia, համապատասխանում է նաև մեր գործելավոճին մասնավորապես Հայաստանում, where 85% of our portfolio is in the private sector, որտեղ մեր ընդհանուր ծրագրային պորտֆելի 85%-ը գտնվում է մասնավոր ոլորտում, mostly with small and medium-sized enterprises, եւ մեծ մասամբ ֆինանսավորում է հենց փոքր եւ միջին ձեռնարկություններին, to which we provide both finance որի ընթացքում մենք եւ ֆինանսական միջոցներ ենք տրամադրում and advisory services, եւ խորհրդատվական ծառայություններ։ through yet another very good example of strong cooperation with the EU. Իդեպ այդ ծառայություններն ու աջակցությունը տրամադրվում են եւս մեկ հաջողված նախաձեռնության շրջանակներով, որ մենք իրականացնում ենք Եվրամիության հետ, which is our advisory and for small businesses program. Այսինքն խոսքը վերաբերում է մեր խորհրդատվական ծրագրին, մեր ասելով նկատի ունեմ Եվրամիության եւ ՎԶԵԲ-ի խորհրդատվական ծրագրին փոքր բիզնեսների համար։ I think I would stop here and then we take it. Թույլ տվեք այստեղ կանգ առնել եւ համեցեք, եթե հարցեր կան, խնդրեմ։ Հարցեր դուք եք ուզում։ Ունենք տեսան փոխանցում։ Информационная компания Арминфо, Алина Оганесян. Мне бы хотелось, чтобы более детально вы раскрыли условия инвестирования в МСБ. Будут ли ограничения какие-то по сферам и какие-то критерии есть по МСБ? И в целом, если можно, потом так оценку инвестиционной среды Армении. Спасибо. Okay, let's take the easy one first. The fund, by the way, the Amber Capital is already building up the pipeline for the fund. Իդեպ Amber Capital-ը արդեն որոշ նախաձեռնություններ այս հիմնադրամի միջոցով սկսել է իրականացնել։ And the investment criteria foresees minority investments. Եվ ներդրումային որոշ չափանիշները մասնավորապես ենթադրում են փոքրամասնություն կազմող ներդրումներ in a wide range of sectors, կոնկրետ մասնաբաժնային փոքրամասնություն կազմող ներդրումներ, բայց բավականին լայն ոլորտային ընդգրկմամբ, including renewable energy, մասնավորապես վերականգնվող էներգետիկա, ներառյալ, the agribusiness value chain, գյուղատնտեսություն արժեշղթաներ, manufacturing, արտադրություն, ICT, տեղեկատվական տեխնոլոգիաներ, tourism, զբոսաշրջություն and logistics. Եվ տեխնիկատնտեսական կամ լոգիստիկ հարցեր։ I hope this answers your first question. Հուսով եմ առաջին հարցին պատասխանեցի։ On the second question, which probably would require a bit more time, but I can give you a general opinion on it. I think that since last year we saw a
significant improvement on the investment climate in Իհարկե the երկրորդ country. հարցին պատասխանը փոքրինչ ավելի ծավալուն պետք է լինի, ընդհանրում եմ, բայց ընդհանուր առմամբ պատասխանելով կարող եմ ասել, որ անցած տարվանից սկսած մենք բավականին լուրջ բարելավումներ ենք տեսել Հայաստանում ներդրումային կլիմայի վերաբերյալ, ներդրումային միջավայրի վերաբերյալ։ Armenia is on the map. Այսինքն Հայաստանը արդեն երևակում է ներդրումային քարտեզի վրա։ Initiatives like these will further, on one side, are a testimony again that Armenia is in the map. Նման նախաձեռնությունները, որ Հայաստանում այս պահին տեղի են ունենում կամ իրականացվում են, եւս մեկ անգամ վկայում են, որ Հայաստանը այդ քարտեզի վրա կա։ And on the other side, will foster further development, in particular of the private sector. Մյուս կողմից իհարկե կխթանեն մասնավոր ոլորտում համապատասխան զարգացումները։ Obviously, more has to be done. Ակնհայտ է, որ դեռ շատ գործ կա անելու, We stand ready to support, եւ մենք պատրաստ ենք աջակցություն տրամադրել, as I said, both with investment and advisory, ինչպես արդեն ասացի, եւ ներդրումային, եւ խորհրդատվական հատվածներում, եւ ֆինանսական խորհրդատվական, but also with policy engagement with the authorities. բայց միաժամանակ նաեւ Հայաստանի Հանրապետության կառավարության հետ քաղաքականությանը վերաբերող հարցերի քննարկման շուրջ։ And if I may take the opportunity, on the 22nd of November, the BRD will host an investment forum for the 6 countries of the European Partnership. Թույլ տվեք այս հնարավորությունից օգտվելով նշել, որ նոյեմբերի 22-ին Վերակառուցման զարգացման Եվրոպական բանկը հյուրընկալելու է 6 երկրների համար արևելյան գործընկերության ներդրումային ֆորում, Which is aimed exactly at further showing and showcasing the attractiveness of these markets. որը եւս մեկ անգամ շատ հստակ ցուցադրելու է, թե ինչքան գրավիչ են այս շուկաները կամ ինչքան գրավիչ է հայկական շուկան մասնավոր։ And obviously our European partners will be there with us. Եվ իհարկե մեզ կմիանան մեր եվրոպական գործընկերները։ I share that assessment. Ես այս գնահատականի հետ համաձայն եմ։ Արփինետ Համրեզյան, հայկական երկրորդ հեռուստաալիք, փաստորեն սա աննախադեպ ձևաչափ է համագործակցության բաժնեմասնակցային, սա վարկային միջոցներ չեն, այլ ուղղակի ներդրման նոր ձև եւ որ ընկերությունները կարող են հավակնել դառնալ հիմնադրամի գործընկերը։ Շնորհակալություն։ I think the answer needs to be articulated on 2 levels. In terms of investee companies, so companies where the fund could invest, are companies active in the sectors that I have listed before. Կարծում հարցին պատասխանելու համար անհրաժեշտ է 2 մակարդակ ընդգծել։ Առաջինը դրանք այն ընկերություններն են, որոնցում ներդրում է իրականացվելու, համապատասխանաբար այն ոլորտներում, որոնք ես առաջին հարցի ժամանակ նշեցի, առաջին հարցին պատասխանեց նշեցի։ The fund is specifically focused on SMEs. Ինչպես արդեն ասվեց նաև հիմնադրամը մասնավորապես ուշադրություն է դարձնելու ՓՄԶ-ներին։ And the modalities of investment, minority investment, mean that the fund will invest in the capital of the companies to foster the growth of these companies. Եվ մոդելը, ինչպես արդեն ասացի, լինելու է փոքրամասնություն կազմող բաժնեմասային ներդրում կոնկրետ ընկերությունում, այսինքն կապիտալ ներդրում է իրականացվելու տվյալ կազմակերպությունում, այդ կազմակերպության զարգացումը խթանելու նպատակով։ So companies active in the sectors that I mentioned before that have credible development plans. Եվ կրկին այն ընկերություններում, որոնք աշխատում են ոլորտներում, որոնք ես արդեն նշեցի, որոնք ունեն վստահելի վարկունակության պատմություն։ And a strong will of improving their corporate governance, their management practices. Ինչպես նաև ունեն ցանկություն եւ հավակնություն բարելավելու իրենց կորպորատիվ կառավարումը, կառավարման պրակտիկա։ Are certainly going to be eligible for investment. Եվ վստահաբար լինելու են ընտրունակ կոնկրետ ներդրումն իրականացնելու համար։ But there is another aspect of this fund that actually Katerina alluded to in her introductory remarks, is who is going to invest in this fund. Եվս մի հայեցակերպ կա այս հիմնադրամի աշխատանքում, որը Կատարինան նշեց իր ներածական խոսքում, դա այն է, թե ով է ներդրում անելու այս հիմնադրամում, որը որ հետո պետք է ներդրում անի ընկերությունները։ EU, EBRD, Amber Capital have seeded the fund. Եվրամիությունը, ՎԶԵԲ-ը, Amber Capital-ը ստեղծել են, արմատներն են գցել այս հիմնադրամի։ But we would like to see, and we expect to see,
other institutional investors, development partners organizations. Բայց իհարկե ցանկալի է տեսնել ինստիտուցիոնալ ներդրողներ, զարգացման ուղղությամբ աշխատող կազմակերպություններ, զարգացման ծրագրեր, գործընկերներ։ And in particular the diaspora to invest in this fund as well. Մասնավորապես Սփյուռք, որը նույնպես կարողանա ներդրում։ Երրորդ հարցը, բայց խնդրում ենք այնպիսի հարց, որովհետև 5 րոպե ունենք, դրանից հետո արդեն միջոցառումը պիտի սկսվի։ We have just 5 minutes and then the event will start. Okay. Հարց չկա, շնորհակալություն ձեզ։ Էդի հիմա ուղղ կպած ես ռեգիսանի, էսի վսյո, չէ, կարամ պագեմ արդեն, չէ, էսի կարամ պագեմ, չէ, արդեն։ Կարողը մի հատ նայ էլի, դու ես ճանաչում։ Կար հիմա մի հատ դիր բան արա, հասցնելու եք Ամերիկա, հետո Ստեա։ Էս չի մերը։ Էդ չի։ Ակումուլյատորով ես։ Բայց
Չգիտեմ, մի ես լայվ Ուզում եմ նաև միանալ։ Միկա Ուրեմն այնտեղ։ դինամիկա։ Այնտեղ հարմարվեք։ Առաջին նման նախաձեռնությունն է ներդրումային Մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու,
Ընկերություններում կորպորատիվ կառավարման լավագույն փորձի ներդրում, թափանցիկության բարձրացում, ընկերությունների արտադրական և մատակարարման շղթաների կառավարման բարելավում, ֆինանսական ներդրումներ շուկայի աճող պահանջարկին համապատասխանելու և նոր շուկաներ մուտք ապահովելու համար։ Ահա սրանք են այն անհրաժեշտ նախապայմանները, որ ընկերությունների համար կապահովեն կայուն զարգացում և սրանով է առանձնահատուկ այս նորաստեղծ ֆոնդը։ Հարգելի գործընկերներ, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել մեր եվրոպական գործընկերներին տարիներ ի վեր Հայաստանի ՓՄՁ ոլորտին տարբեր գործիքակազմերով և ձևաչափերով աջակցություն ցուցաբերելու համար։ Մեզ բոլորիս համար կարևոր այս նախաձեռնությանը, կարևոր և բազմաչարչար այս նախաձեռնությանը մաղթում եմ հաջող ընթացք և բեղմնավոր գործունեություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավինյան. Let me invite Mrs. Vitalina Maternova, Deputy General Director, Directorate General, Neighborhood and Enlargement Negotiations. Please. Thank you very much, ladies and gentlemen, dear Prime Minister, Deputy Prime Minister, Excellencies. It's really an honor and a humbling honor to stand here and be here. We were planning this event for quite a while, and it's really fantastic to be able to be here. I'm looking at our friends from EBRD. You cannot imagine it's really an emotional moment to actually be at the launch of an equity fund. This is a very special moment because in the European Union, we talk about innovative instruments. We actually have put together something called European External Investment Plan. We were launching it and having an information session this morning. So we started talking about it, and the evening ends not only meeting the Prime Minister, whose fame I only observed from afar so far, but actually doing equity investment. From our rules and procedures and bureaucracy that we come from, this is actually quite a feat. So I want to thank EBRD and want to thank our colleagues that persevered, and Amber Capital that was patient with us sufficiently to really get to this point. I really think this is an excellent example of when there is energy, interest, determination, and a little bit of, I don't want to say rule breaking because we didn't break any rules, but creative interpretation of rules, you can actually do something that we have great hope with, because as Deputy Prime Minister was talking about SMEs, SMEs are the backbone of any economy, even of large economies. But in a small country, in a small economy, the SME segment is something that really support. And the reason why we are very excited about the equity fund is not only that it can crowd in more money, it can really attract the diaspora resources that are so voluminous in the Armenian diaspora. And so far we're lacking a vehicle to come in. So not only for that, but also the equity investment vehicle can allow the institutional investors, whether it's EBRD, whether it's Amber Capital, to come and bring corporate governance rules and practices, and also help with access to markets. So we are really very, very excited about this. And it's actually very fortuitous time to be in Armenia, just to reinforce and reiterate the great support of the EU for Armenia as a key partner. We are now going through, you might have read in the newspaper, we are going through somewhat of a transition in the European Union. There is going to be a new College of Commissioners. We have a new president-elect, and I'm very happy to say that
that we managed to put together this exciting fund and to be able to invest in the economy. While the initial tie to Armenia was cultural, the idea to invest in the country was purely financial and socio-economic. Today, Armenia is an attractive investment destination. The country is at crossroads between East and West. The renewable sector of the country is a prime investment attraction for international investors. The agricultural sector of the country is booming. The tourism sector of the country is a leading destination for both regional and global tourists. And the brilliant youth that we have has made the country a regional IT hub that is fastly growing. There are plenty of opportunities to invest in Armenia. But when we look at Armenia, we do not believe Armenia is a small country. We look at Armenia as a nation, and we look at Armenia as a gateway to large end markets. Through the bilateral trade agreements that we have with the European Union, through the Eurasian Economic Union that we have, through all the other ties that we have regionally, Armenia today is a platform to export to immense markets, and this is what we want to capitalize on. In terms of our contribution as asset managers, we want to bring leading European companies to the country to create joint ventures with local Armenian companies. We want to connect these Armenian companies into global trade, and we finally want to bring the highest standards of corporate governance and transparency at the core of corporate values in Armenia. And all this has been thanks to the EU and the EBRD. Thank you for your support. Today, I'm also very honored to announce one of the very first investors in the fund. And that investor is one of the pension funds of Armenia, managed by Amundi Agba, a subsidiary of the leading European asset manager, Amundi. And I would like to thank them for their trust in us and their investment. Thank you. There's still a long path to get this fund to the target size of $75 million. There are very exciting months ahead of us. I welcome here my team and their contribution, and most importantly, the fact that we have two fantastic stories of repat Armenians to Armenia with Mr. Anush Simonian, that brings 25 years of experience in investment banking and now fully invested in the country, and my colleague Greg Harutunian, that is coming from Ernst & Young in London as well, to be rebased in Armenia. And finally, my long-standing colleague, partner, and dear friend, Karen Arabian, that has been with us since the beginning. So thank you, dear team. Dear partners, colleagues, investors, and friends, thank you so much for all your support. Thank you, Mr. Prime Minister, and I shall invite you, Katerina and Matteo, so that we get to the signature of this fund and get it going. Thank you, everyone.
Where's Anush? Please join us. Van Bachavik, would you please join us? Thank you. Maybe let's stand with the flags, it's better, no? Yeah, with the flags. Let's stand with the flags. Thank you. Let's stand with the flags. Please join us for a cocktail that will be upstairs at the top floor. The elevators. They will open. Oh, they will open. Okay. Դե ճոք ենք էլի, հեսա տենանք, եթե բան չի խոսում, մենք կգան, ինքը գնում է, էլ մենք գանք։ Ժողովրդեսյունն է։
Well, no, the reserve template, yeah.
Պարոն Փաշինյան, ուժային կառույցներում նոր փոփոխություններ, նոր պատերազմներ ստացվում են։ Կարող է